Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր մենք սերտելու ենք Երեմիայի մարգարեությունը։ Բոլոր մարգարեությունները սկսած Եսայից մինչև վերջ կմեկնաբանենք հերթականությամբ սիրելիներ։ Այսօր Երեմիայի մարգարեության գիրքը կսերտենք, լավ, ամեն բանից առաջ եկեք աղոթ կանենք, նոր սկսենք, որովհետև այս մարգարեության գրքերը նորից եմ ասում, կյանքի գրքեր են, սա բոլորը գաղտնիքներ են, որոնք մեզ բացահայտում են փրկության գաղտնիքները բոլոր։ Սրանք բոլորը ծածկված խոսքեր են, որոնք մեզ կյանքի մեջ են առաջնորդում։ Եթե իհարկե ծածկվածը մենք Քրիստոսով, մենք Սուրբ Հոգիով բացանենք։ Եկեք աղոթ կանենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը, որտեղ առանց Տիրոջ ներկայության մենք ոչ կարանք հասկանանք, ոչ կարանք տեսնենք, ոչ կարանք առաջնորդվենք, ոչ կարանք ընկալենք, ոչ կարանք ուտենք այս խոսքերը։ Դրա համար Տերը, Սուրբ Հոգին պետք է անպայման ներկա լինի։ Մենք պետք է անպայման համագործակցենք միասին։ Փառք քեզ ամենակարող իմ Հայր, օրհնալ իմ Տեր, մենք շնորհակալ ենք քեզանից։ Ամենակարող իմ Աստված, մենք փառավորում ենք քեզ, քո սուրբ ու բարի անունն է իմ Տեր։ Երկնքում ես դու բնավորված, օրհնալ իմ Աստված, բայց մարդկանց սրտերի հետ է քո խոսքը, քո գործը ամենակարող իմ Տեր։ Քո ձեռքը չի կարճանում օգնելու ու փրկելու ամեն մարդու ամենակարող իմ Տեր։ Դրա համար երկնքից ուղարկեցիր այս խոսքերը երկրի վրա, որպեսզի նրանք լուսաբանեն, լուսավորեն մեր մտքերը ամենակարող իմ Տեր, որպեսզի այս խավար աշխարհի մեջ լույս տա այդ մտքերը իմ Տեր, եւ մեզ փրկության առաջնորդի Հայր, փառք քեզ, դու քո կյանքն էլ չխնայեցիր մեզ փրկելու համար իմ Տեր։ Մենք շնորհակալ ենք քեզանից, խոնարհում ենք քո առաջ մեր կյանքի բոլոր օրերում իմ Տեր, փառք քեզ։ Ու խնդրում ենք հիմա քո ներկայությունը ես վայրում ամենակարող իմ Տեր, որպեսզի քո ներկայությունը մեզ սովորեցնի, քո ներկայությունը բաց անի ամեն մի հայտնություն, ամեն մի ծածկված գիրք, ամեն մի սավան վեր առնվի այս խոսքերի վրայից օգնալ իմ Աստված, որպեսզի մեր մտքերը լուսավորվի, լուսաբանվի, որպեսզի մենք հասկանալով քեզ ընդունենք, ուտենք ամենակարող իմ Տեր ու կյանք ունենանք քեզ իմ Հայր, փառք քեզի, խոնարհում ենք քո առաջ իմ Տեր, ու մեծարում ենք քո բարի անունը, ամեն, ամեն։ Երեմիա, նախ ասեմ, սկզբից թարգմանվում է Եհովայի բարձրացվածը, Եհովայի բարձրացվածը, առաջի գլուխ, առաջի երկրորդ խոսքերում գրված է, Բենյամինի երկրումը Անաթովթի մեջ եղող քահանաներից Քեղկյան, որի Քեղկայի որդի Երեմիայի խոսքերը, որ նրան եղավ Տիրոջ խոսքը մինչև Երուսաղեմի գերությունը։ Տեսեք, սիրելիներ, տեսեք, շատ կարևոր են այս անունները, որպեսզի մենք հասկանանք, լուսավորվենք, հա, ինչ, Բենյամինի ցեղից Քեղկայի որդի Երեմիայի խոսքերը։ Եթե կարդանք մենք այսպես կամ կհիշենք իր հոր անունը, կամ կհիշենք այս պահերը գրված անգիր, ու դա մեզ ոչ մի օգուտ չի տա, կամ դրա հայտնությունը մենք պետք է պարտադիր իմանանք, որպեսզի կերակուր լինի դա մեր հոգիների համար, մեր անձերի համար, որպեսզի լուսավորվի մեր առաջը, որպեսզի մենք տեսնենք ինչա գրված ու ինչա ասում։ Տեսեք, Բենյամին նշանակում է այս ձեռքի որդի, Անաթովթ նշանակում է պատասխաններ, իսկ Քեղկա Եհովան պաշտպանություն է։ Տեսեք, եթե դու, սիրելի քուրիս եւ եղբայրս, եթե դու այս ձեռքի որդին ես, այսինքն, եթե դու ինչ որ գործ ես անում, ինչ որ գործում ես աչին լինի, ասուն լինի, ասու համար ես անում դու դա, որովհետև կան գործեր, որ անում ես քո շահի համար, կամ բնազդաբար կան գործեր, որ անում ես ասու անի համար, թողեք քո պոեզիա տեսնելն է։ Եթե դու քո արած ամեն գործերը ասու անունի համար ու բարի գործեր են, այս ձեռքի որդին են, բարի համար, եւ դու ունես Աստվածաշնչյան կամ ամեն մի անհավատի կամ ամեն մի կործանվողի համար խոսքեր, պատասխաններ, ունես այդ իմաստությունը, որ կարաս պատասխանես իրանց կործանումից դուրս հանես, եւ եթե դու քո մեջ կամ մի հիմք, որը դու միշտ ասում ես Եհովան պաշտպանություն է, Եհովան կպաշտպանի ինձ։ Եթե այս երեք հասկացողությունները քո մեջ, երեք գործերը քո մեջ հաստատուն են, այն ժամանակ Եհովա Աստվածը խոսում է քո հետ։ Ու ասում է, առաջի հինգում է գրված, քեզ որովայնում չստեղծած, ես քեզ գիտեի,
Հələ դու որովայնում չէիր ստեղծվել, ես քեզ գիտեի, եւ արգանդից դեռ դու դուրս չեկած, ես քեզ սրբեցի։ Եվ քեզ ազգերի մարգարե եմ դրել։ Նորից եմ ասում, եթե ունենաս դու բարի գործեր, ազնիվ գործեր, եթե դու ունենաս պատասխաններ ամեն խոսքերի Աստվածաշնչից, ոչ թե Աստվածաշնչը կարդում ես, դա փակված է, դա մեր համար չի, չէ դու սխալ ես, տես չի, երկնքում կիմանանք, դա պատասխաններ դու չունես։ Իսկ եթե ունենաս պատասխան ամեն փրկagorցության գաղտնիքները իմանալու պատասխաններ ունենաս ու քո մեջ հաստատուն հիմք ունենաս, ապառած ժայռ ունենաս, որ Եհովան այն պահապանը։ Այս ժամանակ Եհովա Աստված ասում է. ես քեզ կանչեցի, ես քեզ փրկեցի, դեռ դու չծնված։ Սիրելի քույրեր եւ եղբայրս, նախասահմանման վարդապետությունն աստեղ ի հայտ գալի կարծես թե, տեսեք, մենք խոսացել ենք Հակոբ Եսավի մասին անցած թողարկումների ժամանակ, նախասահմանությունը, ստեղ տեսեք, Աստված նախասահմանել է բարի գործերի հետ ես կլնեմ, կառաջնորդեմ նրանց, չար գործերի հետ չեմ առաջնորդի։ Այս նախասահմանում ասում մոտ կա, ոչ թե նախասահմանել արկածի ես քեզ փրկել եմ, բայց այն մյուսին չէ։ Ոչ, այդպես նախասահմանում չկա ասում մոտ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ասում մոտ նախասահմանություն կա, բարիությանը, արդարությանը ես փրկել եմ, փրկելու եմ, առաջնորդելու եմ, իր հետ գործելու եմ, իսկ չարին կործանելու եմ։ Թե հիմի ես, արկածիկս, բարին կընդունեմ, թե չարին կընդունեմ, դա արդեն իմ որոշումն է։ Աստված նախասահմանել է սկզբից, բարին փրկելու է, չարին կործանելու է։ Եկեք սա թող փափուկ բարձ չլինի մարդկանց, որ մտածեն ես հավատացյալ եմ, հավատում եմ, ուրեմն փրկված եմ, ոչ սիրելի քույրեր եւ եղբայրս։ Սա կյանքի խոսքեր են, նորից եմ կրկնում, որ պետք է մենք գիտակցենք ու հասկանանք։ Եթե ես Հակոբին սիրեցի, Եսավին ատեցի, ասում է Եհովա Աստվածը, Հռոմեացիս 3:1։ Դեռ նրանք չծնված, բարի կամ չար գործ չգործած, ես ընտրեցի, ես սիրեցի Հակոբին եւ ատեցի Եսավին։ Սա գիտեք ինչ է նշանակում, սիրելիներ, ոմանք ասում են, որ Աստված գիտեր նախորոք, էլի Աստված գիտի նախորոք։ Եթե Աստված նախորոք գիտի, այս մեր կյանքը, աշխարհը, փորձությունները, Քրիստոսի գալ խաչվելը ոչ մի նշանակություն չէր ունենա, եթե Աստված գիտենար, ով պետք է հավատա, ով չէ։ Սրա համար եկեք փափուկ բարձ sense ասած չլինի, մենք մեր վրա վերցնենք մի պատասխանատվություն, որ պետքա հնազանդվենք, որ պետքա խոնարհվենք Աստծո առաջին, որ պետքա սիրենք ու երկրպագենք իրան, որ պետքա վախենանք Աստվածանից։ Լավ, շատ խորը թեմա է, ես չեմ ուզում շատ երկարացնել, որտեղ ահագին համարներ եմ հանել եւ այս համարների շուրջ պետքա խոսանք, սիրելիներ, որպեսզի ժամանակը հերիքի։ Առաջի գլուխ 16-րդ խոսքում գրված է. նրանք ինձ թողած ուրիշ աստվածների են խումբ ծխում եւ իրենց ձեռքերի գործերին են երկրպագում։ Տեսեք, Իսրայելի ժողովուրդը Աստված ասում է ինձի թողած ուրիշ աստվածների է երկրպագում։ Փաստորեն գոյություն ունեն ուրիշ աստվածներ։ Այո, սիրելիներ, Աստված նշանակում է։ Մենք գիտենք, Աստված արմատ է, Աստված բուն հիմքը, նշանակում է ամենակարող, ամենափրկիչ, ինքը միակն է, ինքն է ամենակարողն ու ամենաստեղծը, ասենց ասած։ Սա նշանակում է Աստված, այսինքն ամեն ինչ որ կա իրանով ալն։ Եվ ստեղ Աստծո խոսքը ասում է, որ շատ աստվածներ կան, այսինքն ուրիշ աստվածների են երկրպագում իմ ժողովուրդը, ում ես կանչել, բերել եմ, սրբել, մաքրել եմ, ինքը ուրիշ աստվածների է երկրպագում ու պաշտում։ Այս խոսքը նաև ինձ եւ քեզ անհատական է վերաբերում, սիրելի լսող, որտեվ տեսեք, աստվածները ոմանք կարծում են, ոմանք Աստված իրանց համար վերցնում են Աստված որպես փողին Աստված են վերցնում իրանց։ Մեկը իր պաշտոնը, իր դիրքը, իր գործը, իր չպարտությունը, չգիտեմ ինչը, այս բոլորը աստվածներ են։ Այսինքն, օրինակ ասեմ սիրելիներ, որ ենթադրենք մի հոգի փողին Աստված վերցրե իրան։ Իր Աստվածը փողն է։ Այսինքն փողին ինքը համարում է ամենակարող, ամեն հարց լուծող։ Փողն է Աստվածը, ինքը ուշու միտք իր փողն է, փող ունենա, որ ամենակարողը լինի, ամեն հարց լուծի։ Բայց ոչ սիրելի քույրեր եւ եղբայրներ, Աստված ասում է ես միակն եմ Աստված, ուրիշ Աստված չկա ինձանից ջոկ։
Այսինքն, եթե ես հիվանդանամ ռակ հիվանդությամբ, այդ փողը ինձ չի օգնի։ Եթե ես մեքենայի ղեկին նստած ավայրա տամ, սարից գլորվեմ, էլի իմ փողը միլիոները ինձ չեն օգնի։ Եթե սամալյոտի մեջ թռնելուց, սամալյոտը այրվի, վառվի, ընկնի ներքև, էլի իմ փողերը չեն փրկի ինձ։ Եթե ես անապատում սոված մեռնեմ, արդեն չկա ջուր, չկա ենթադրենք հաց ուտելու, ու եկա ահագին ճանապարհ կա գնալու, արդեն ուժասպառ եմ եղել, իմ միլիոնները կուբամետրով փողերը ինձ չեն փրկի։ Ուրեմն փողը խաբուսիկ ժամանակավոր մի վայելքներ է տալի մարդուն։ Այսօր թե հավատացյալ, թե անհավատ, բոլորն էլ ձգտում են փողին։ Ես ինքս էլ ուզում եմ, որ փող ունենամ, որովհետև շատ հարցերից ինձի կազատագրի այդ փողը։ Շատ հարցերի լուծում կտա փողը, Աստվածաշունչը առակացի մեջ էլ ասում, արծաթը շատ հարցերի լուծում է տալի, պատասխան է տալի։ Բայց ես չեմ երկրպագում փողի։ Ես գնում եմ աշխատանքի, քրդինք եմ թափում այդ փողը վերցնում եմ, չարչարում այդ փողը վերցնում եմ, որ իմ ժամանակավոր կարիքները հոգամ, բայց ես չեմ երկրպագում այդ փողին։ Ես փողի համար չարություն չեմ անում։ Փողը շատացնելու համար անօրենություններ չեմ անում։ Դրա համար փողը իմ Աստվածը չի։ Եվ ես կուզեմ, որ ոչ մի հավատացյալ էլ Աստվածը չլինի։ Բոլորս էլ ուզում ենք փող ունենանք, մի քիչ շատ ունենանք, մի քիչ շատ ավելի լավ հագիստ կապրենք, բայց էլի որ անհանգստությունը եկավ, փողը օգուտ չի տա քեզ։ Աստվածն է կենթանի ու միակ, որ մեր մեջ ամեն հարց, ամեն պատասխան տալիս է ու ամեն հանգստություն տվողը ինքն է։ Սա պետք է հասկանանք, սիրելիներ, որպեսզի ասենք փողը դառնա մեր երկրորդականը, ոչ թե առաջնահերթը։ Ստեղ Աստված ասում է, որ ուրիշ աստվածների են երկրպագում, այսինքն փողի, դիրքի եւ այլ ուրիշ պաշտոնի բաների։ 1:19-ում գրած է. նրանք կպատերազմեն քեզ դեմ, բայց քեզ չեն հաղթի, որտեղ ես քեզ հետ եմ, ասում է Տերը, որ քեզ փրկեմ։ Նրանք, սիրելի քուրս եւ եղբայրս, տեսեք Աստված ասում է նրանք քո դեմ կպատերազմեն, այսինքն հավատարիմ Երեմիային ասում, Երեմիայի դեմ, այսինքն իմ, քո դեմ, եթե Աստվածը մեզ բարձրացրե, եթե ես Աստծո խոսքը կատարում ու պահում եմ ամեն ինչ, ամեն։ Այդ ժամանակ փողը իմ դեմ կպատերազմի։ Կպատերազմի կասեմ, բա չունեն, այ ավտոս փչացել է այսօրվա վիճակով, իմ ավտոն չեմ կարեմ ես սարքեմ փողի պատճառով։ Ունեղություն է գալի, պաշարում այդ Աստվածը ինձի, հարձակվում է ինձ վրա։ Բայց Աստված Եհովա Աստված ասում է, ես կազատեմ, կհարձակվեն, կպաշարեն քեզ, բայց քեզ չեն հաղթի, որտեղ ես եմ քո պահպանը։ Ու մեկ էլ մի տեղից, ու մեկ էլ մի վիճակ է ստեղծվում, որ մեքենա սարքվում է, փողը գալի, կամ ես աշխատում եմ, փողը գալիս է ու սարքում եմ այդ մեքենան, կամ նոր մեքենա եմ ունենում, ես օրինակ եմ սա ասում, որովհետև Աստված ասում է, ես կանեմ, նրանք կհարձակվեն քո վրա, նրանք կպաշարեն քեզ, դու կնախանձես են հովվին, ոյ, սեփական սամալյոտ ունի, հələ տես ինչքան մեծ եկեղեցի ունի, կպաշարի այդ միտքը քեզ, բայց ես կազատեմ քեզ դրանցից, այդ պաշարից, այդ հարձակումներից կազատագրեմ, որտեղ ես քո Տերն եմ, ես եմ քեզ ազատել, այսպես ասում Եհովա Տերը։ 2:21-ում գրված է. ես քեզ, ով Իսրայել, տնկել էի իբրև ընտիր ворդ, բոլորովին հավատարիմ սերմ, բայց դու ինչպես փոխվեցիր ինձ համար, վայրի որդի անպիտան ճյուղեր դարձար։ Ես կարծես թե Աստված բողոքում է։ Ես քեզ տնկել էի ամեն անտիրը, մշակել էի, բայց դու փոխվարու վայրի ворդ դարձար։ Մենք գիտենք, որ խնձորենին պատրուս արած, մշակած խնձորենին այգիի մեջ ոնց կաճի, անտառում վայրի խնձորենին ոնց կաճի։ Համ իր համը ուրիշ կլինի, համ էլ տեսքը, փոքրությունը եւ այլ ուրիշ կլինի, անտառինի։ Իսկ տնականին ամենաընտիրն ու ամենալավն են պատրաստում։ Եվ Եհովա Աստված ասում է, ես քեզ ընտիր մշակեցի, տնկեցի, բայց դու ինչի վայրի դարձար։ Սա հենց այն միտն է, սիրելիներ, որ Աստված ամեն բան մեզ խոստացել է, որ ասել է սամալյոտը կպահեմ, դու չես ընկնի։ Բայց էլի ես սամալյոտին մեջ նստած էլի փողին եմ հուսը։ Էլի հիվանդությանս մեջ փողին եմ հուսը։ Դրա համար ասում է, ինչ ես վայրի դարձել։ Սա կատարում ամեն մեկի կյանքում, թե հավատացյալ, թե անհավատ սիրելիներ։ Ես չեմ ասում հարատևում է, բայց կատարվում է։ 3:22-ում գրված է. Ետ դարձեք, ով ապստամբ որդիկ, ես կբժշկեմ ձեր ապստամբությունները, որտեղ ես ողորմած Աստված եմ։ Եվ Աստված կոչ անում, Եհովա Աստվածը կոչ անում, որ ետ դարձեք այդ մտքերից, ես ձեզի կփրկեմ։ Ետ դարձեք ձեր հույսը դրեք ինձ վրա, ես ձեզ կողորմեմ, որտեղ ես ողորմած Աստված եմ։ 6:10 գրված է. ում ասեմ եւ վկայեմ, որ լսե։
Ահա նրանց ականջը անթլփատ է եւ չեն կարող լսել։ Ահա Տիրոջ խոսքը նրանց համար անարգանք եղավ։ Նրանից չեն ախորժում։ Ում ասեմ, ասма, ում վկայեմ։ Նրանց ականջը անթլփատ է։ Այսինքն անթլփատ ականջը գիտեք որն է, որ մաքրված չի իր ականջը։ Լսում եմ մի բառ մտածում եմ ուրիշ բան, ում քեզ էր ասեմ, ուրեմ սրտի ցանկություններով ա լսում ինքը։ Ճշմարտությունը իրականությունը չի լսում։ Դրա համար ասում եմ ինչ ասեմ ես ձեզ, դուք անթլփատ եք, որտեվ Աստծո խոսքը անարգանք ընդունեցիք դուք։ Անարգում եք Աստծո խոսքը, անցած անգամ ես համարքայության մեջ մենք խոսեցինք, որ Աստծո խոսքը անարգում են, մարմնավոր են սարքը։ Թողած հոգևորը, թողած հավիտենական կյանքն ու սերը մարմնավոր են սարքում, անարգում են Աստծո խոսքը։ 7-րդ գլխի մեջ գրված է. դրսից եղած աստվածապաշտությունը Աստծո համար զզվելի է եւ չի անարգի պատիժը։ Որտեւ դրսից եղած աստվածապաշտության մեջ կան լիքը մեղքեր։ Դրսից եղած աստվածապաշտությունը սիրելիներ նոր ուխտի մեջ Քրիստոսի ժամանակաշրջանում փարիսեցիներն էին։ Փարիսեցիները, որ ներսևանց լրիվ ուրիշ բաներ, դրսևանց լրիվ ուրիշ։ Ոնց որ այսօր շատ մարդիկ կան, չէ, իրանց կեղծավոր, իրանց շահը ունենալու համար ներսևանց ուրիշ նպատակ ունեն, դրսևանց կեղծավորում են, ներսևանց ատում են այդ մարդուն, բայց քանի որ շահ ունեն այդ մարդուն, կեղծավորում են դրսևանց։ Նույնը ասես փարիսեցիներն են, նույնը ասես աստվածապաշտ մարդիկ են, ներսով ատելության մեջ են, չարության մեջ են, պղծության մեջ են, բայց դրսով ցույց են տալի իրանք, որովհետեւ մթոմ Աստծուն են, պաշտում աստվածապաշտեր են։ 9:5-ում գրված է. ամեն մարդ նենգում է իր ընկերին եւ ճշմարտություն չէ խոսում։ Սովորեցնել են իրենց լեզուն սուտ խոսելուն։ Ամեն մարդ նենգում է իր ընկերոջը։ Իր ընկերոջը, իր եղբորը նենգում է։ Հերիքա եղբայրը միած սխալվեց, թեև ինքը երեգել էր սխալվել, ես երեք սխալվել էի, եղբայրները ներեցին ինձ, այսօր դիմացինը սխալում է, ես չեմ ներեմ, նենգություն եմ անում, հիշում եմ անդադ ասում եմ ստենդե, դա նենգություն է սիրելիներ, 9:23-ում 23-24-րդ խոսքում գրված է, ես ուզում եմ կարդամ այս տեղը, 9-րդ գլուխ 23-24-րդ խոսքը, Այսպես է ասում Տերը, իմաստունը իր իմաստությունով չպարծենա եւ զորավորը իր զորությունով չպարծենա։ Հարուստը իր հարստությունով չպարծենա, այդ սրանով պարծենա, ով որ պարծենում է, թե հասկանում եւ ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք եւ արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Ոչ ոք, ոչ իմաստունը, ոչ մեկը չպարծենա, չպարծենա, թող պարծեցողը, ով որ պարծենում է, թող պարծենա, որ ճանաչում է ինձի, որ ես իրավունքը ողորմություն եմ անում։ Մարդ կա անգիր գիտե Աստվածաշունչը պարծենում է, ես գիտեմ Տիրոջը, դու Տիրոջը չգիտես, եթե ողորմություն ու արդարություն անես, այն ժամանակ դու Տիրոջը կճանաչես ու կիմանաս։ 10-14-ում գրված է. անասնացել է ամեն մարդ առանց գիտության։ Այսինքն տեսեք ստեղ շեշտում է ամեն մարգարեությունների մեջ, նոր ուխտի մեջ, հին ուխտի մեջ, առակած ամբողջ առակածի մեջ գիտությանն ու իմաստությանն է գոհում Աստված։ Որ ասում է ինձանից է այդ գիտությունն իմաստությունը, ոչ թե աշխարհիկ գիտություն իմաստություն, հոգևոր, աստվածային իմաստությունն ու գիտությունը ինձանից է։ Դու եթե աստվածային գիտությունը չիմանաս, անասունների անասնացել ասում են ժողովուրդը, անասունների պես կլնեն, բնազդով կլնեն։ Արա ու դկարտնանամ, կեթամ գործի, կեթամ կաշխատեմ, կգամ, կքնեմ, ճանապարհին կգամ, մեկը ինձի կհայհուի, ես էլ իրան կհայհույեմ, մեկը իմ հետ կռիվանի, ես էլ իր հետ կռիվ կանեմ, մեկը մարդ սպանի, ես էլ կսպանեմ, մի խոսքով անասնական կյանք, բնազդով ապրող կյանք։ Դրա համար ասում եմ, գիտություն չունենալու պատճառով անասնացել է։ 15-19-ում գրված է, եթե հանես պատվականը անարգիցը, իմ բերանի պես կլինես, եթե չարի ու բարի գիտության ծառի իմաստն աստ է, պատվականը անարգից եթե հանես, չարն ու բարին եթե զանազանես, բաժանես, լույսն ու խավարը եթե բաժանես իրանից, իմ բերանը քո բերանի հետ կլինի։ Դու կխոսաս արդարությունը, դու կխոսաս այն ինչ որ ես եմ խոսում։ Ես այսօր ինչի համար չեմ կարող բարի բաներ խոսամ, բարին քարոզեմ, հասկանամ բարին, որտեղ պատվականը անարգից չեմ բաժանել։ Լույսը խավարից չեմ բաժանել, չարությունը ես անում եմ բարիության փոխարեն։
Դրա համար իմ բերանը ասու բերանի պես չի։ Իմ խոսքերի մեջ կա աֆերիստություններ, շահասիրություններ, անառակություններ եւ այլ։ Ամեն տեսակյալ բաներ։ 17-18-ում գրված է. Թող ամանչեն ինձ հալածողները։ Թող ամանչեն ինձ հալածողները ու կամանչեն արդարության մեջ գտնվող մարդին հալածողները։ Բայց դրա համար ժամանակ է պետք։ Դա Աստված է թույլ տալի։ Ամեն բանի ժամանակն ունի, ժողովրդի գրքերի մեջ գրված է։ Դրա համար ասում է թող ամանչեն ինձ հալածողները։ 17-27-ում գրված է, բայց եթե ինչ չլսեք, որ շաբաթ օրը պահեք, այն ժամանակ էլ ես կրակ կվառեմ, որ ուտե Երուսաղեմի պալատները։ Շաբաթ օրը պահեք։ Այստեղ Երեմիա մարգարեն ասում է, շաբաթ օրը պահեք, եթե չլսեք շաբաթ օրը չպահեք, Աստված կրակ կուղարկի ու ձեր Երուսաղեմի պալատները, այսինքն ձեր խաղաղության պալատները, խաղաղության վայրերը, հանգստավայրերը կավիրվի, կվառվի, կբորբոքվեք ու կտանջվեք խաղաղության փոխարեն։ Դրա համար շաբաթը պահեք, ի շաբաթի մասին նորից եմ ասում, մենք խոսացել ենք, նորից չխոսենք այդ մասին, շաբաթը հանգիստն է, որ եթե դու մի մեղքից հանգստի մեջ ես արդեն հանգստանում ես, այդ հանգիստը պահա մի պղծա, այսինքն նորից մի այդ մեղքը գործա։ Լինում են մարդկանց մոտ շատ իրավիճակներ, որ իրանք կարան չանեն այդ մեղքը, գիտեն, որ չի կարելի, ու որ պետք է հանգիստ մնան, բայց այս լեզվի վրենա, որ ուզում ասի, ուզում է բան փասի մեկից, գիտի չի կարելի բան փասել, գիտի չարախոսություն է դա, բայց այս լեզվի ծերին է, ու սկսում է խոսալ, մի բառ էլ ինքն ասել, այդ բանփասանքի մեջ մտնել։ Այստեղ արդեն պղծեց շաբաթը, իր հանգիստը, որ հանգիստ էր բանփասանքից, կարա չբանփասել, պղծեց ինքը։ Ու դրանից հետո գալիս է իր խաղաղությունը վառվում արդեն, օրերի ընթացքում, հետագայում, վառվում է իր, որ պետք է ինքը խաղաղ լիներ, որ պետք է ինքը հանգիստ լիներ Աստվածաշնչության մեջ, անհանգիստ է։ Իր մտքերը չգիտես ուր է գնում գալի, վառվում է։ 20-րդ գլուխ առաջի խոսքում գրված է. Փասուր քահանան չարչարում է Երեմիային։ Փասուր բնականով նշանակում է ազատություն։ Սիրելիներ, եթե Աստված քեզ բարձրացրել է, դու անպայման ճշմարտությունն ես ասում ու խոսում։ Անպայման ճիշտն ես ասում, որ չի կարելի սա անել, բայց փասուրը, այսինքն ազատությունը, մենք ազատ ենք, կարանք անենք ու հալածում է քեզ։ Իմ հետ եղել է մի անգամ տես մի դեպք, որ մի եղբայր շնություն էր գործել, եկավ խոստովանեց Հովին, Հովը ծիծաղալով նրան, երիտասարդ ես, ոչինչ, աղոտ կանենք, աղոտ կարեց ու գնաց, մի շաբաթ եկավ, նորից նույն մեղքը խոստովանեց, այդ երիտասարդ եղբայրը, նորից Հովը ծիծաղած, գրգեց սրան, ջահել ահել, տես ինչ անեմ, բան, արեք աղոտ կանենք, մի հատ էլ աղոտ կարեց գնաց։ Երրորդ անգամ, չորրորդ անգամ նույնը կատարվեց, իմ դուրը չէր գալի, ես չէի ուզում աղոտ կանեի, միաբանվեի իրանց հետ։ Ու ես մի օր այլ չկարեցա, ասեցի, չի կարելի դե։ Դու ոնց որ իրան ջահել ես, բան, երիտասարդ ես եւ այլ, ոնց որ իրան կրակի վրա յուղ լցնես sense ասած։ Ոնց որ դու իրան ավելի ոչ թե հանդիմանում ես ասու խոսքով, որ իր մեջ վախ մտնի էլ չանի, այլ ոնց որ հավանություն ես տալի, չի կարելի դե։ Եվ ես հալածվեցի այդ Հովվի կողմից։ Քո այդ օրենքները քեզի տենում եմ ոնց որ Մովսեսին տենամ, լրիվ օրենք ես բերեմ, օրենք ես անեմ, այդ ինչ ես անում ու հալածեց ինձ։ Հասկանում եք, եթե դու Եհովայի բարձրացվածն ես, Աստվածը քեզ բարձրացրել, դու հալածվելու ես քո արդարության խոսքը ասելու համար։ Դրա համար ասում եմ, ազատությունը ազատ ենք մենք, դա հալածում է Եհովայի բարձրացված մարդու։ 22:5-6-ում գրված է. Եթե չլսեք իմ խոսքերը, ինձանով երթում եմ անում ես, ասում է Տերը, որ այս տունը ավերակ պիտի դառնա։ Դու ինձ համար գաղադն ես, Լիբանանի գագաթն ես, բայց անշուշտ քեզ անապատ պիտի շինեմ։ Տեսեք, եթե դու չլսես իմ խոսքերը, այս խոսքերը, որ ասում եմ, ես միևնույնն է, դու գաղադն ես, դու ապարաժ ես իմ համար։ Դու ճերմակ ես, Լիբանանի գագաթն ես ասում, դու սուրբ ու մաքուր ես իմ համար, բայց եթե այս խոսքերը չլսես, միևնույնն է, ես քեզի պիտի անապատ շինեմ։ Իսկ անապատ հասկացողությունը գիտեք որն է, սիրելիներ։ Կարող է ես գնամ եկեղեցի, ասու խոսքերը, որ չլսեմ արդարության խոսքերը։
Ես սխալ վարվեմ, ես անապատ միշտ կգնամ կլսեմ քունս կտանի, կլսեմ ասու խոսքը կերքեմ, բայց այն չի լինի, կամ այդ րոպեին կերքեմ, հետո դուրս կգամ տխրություն կպատի ինձի, անապատ կլինի իմ ներսը, ինչ որ մի բանի կարիք ու ծարավ կունենամ միշտ։ Բայց չեմ հասնի դրան։ Դրա համար ասում եմ, եթե չլսես իմ խոսքերը, անապատ կսարքեմ քեզ։ Իսկ ինչքան լավ է մենք որ Աստծո հետ ենք միշտ, ամեն րոպե, ամեն վայրկյան, պաշտամունքի գնամ թե չգնամ։ Աստվածաշունչը կարդամ թե չկարդամ, աղոթեմ թե չաղոթեմ, իմ խաղաղությունը պաշտպանվում է։ Պատերազմ լինի, կռիվ լինի, ջրհեղեղ լինի, կամ ասենք ինչ-որ մի փորձություն, փորձանք լինի, միևնույնն է իմ խաղաղությունը պաշտպանվում է։ Անապատ չկա իմ մեջ։ Դա նշանակում է, որ ես լսում եմ Աստծո խոսքը։ Դու լսում ես Աստծո խոսքը, որ քո մեջ խաղաղությունը հարատևում է, սիրելի քուրս եւ եղբայրս։ 23-րդ գլխում գրված է. «Վայ այն հովիվներին, որ կորցնում եւ ցրում են իմ արոտի ոչխարներին»։ Հովիվ հասկացողությունն էլ նորից եմ կրկնում։ Եկեղեցում ենթադրենք կա 100 հոգի անդամ կամ 1000 հոգի անդամ, օրինակի համար։ Չի նշանակում, մի հատ էլ հովիվ կա, ֆիզիկապես երևույթով, բայց Աստծո աշկերի առաջին հովիվը նա է, ով հովվում է։ Կարող է պատահի այդ եկեղեցում 1000 հոգյանոց եկեղեցում նստած մի հոգի, մի հատ ծեր քույրիկ կամ մի հատ երիտասարդ տղա կամ չգիտեմ մի հոգի, անձնավորություն։ Նստած է ինքը, լսում աղոթում է, չէ, բայց իր մեջ կա պաշտամունքից հետո հելնեմ, եթե մեն մի հատ աշխարհիկ մարդ ընկեր ունի, եթե իրան է քարոզում Աստծո խոսքը։ Եթե իրան է ասում, որ Աստված սիրում է քեզ, կազատի քեզ սրանից, հովություն անում իրան։ Արոտների մոդա տանում իրան, կերակրում է իրան հոգևոր խոսքով, որ ինքը դարձի գա։ Ու այդ մարդը կկոչվի հովիվ Աստծո աշկի առաջին։ Իսկ այն հովիվը, որ քարոզում է բոլորին ու ոչ մեկն էլ իր մտքով չեն ընցնեմ, ով է փորձության մեջ, ով կարիք ունի, հովություն չի անում, մենակ քարոզում է փողերը հավաքում է հետում է։ Նա հովիվ չի Աստծո առաջին։ Տեսանելի մարմնով մարդկանց առաջին է հովիվ։ Բայց Աստծո աշկերով հովիվը նա է, ով հովություն անում ինչ-որ հոտի, ինչ-որ մի գառի։ Տիրություն անում, գայլի գառից, գայլի բերանից, արջի բերանից ազատում է։ Որ փորձության մեջ պետք է գներ այս մարդը, Աստծո խոսքերով հորդորում ես, աղոթք ես անում, ազատվում է այդ փորձությունից։ Դա է հովիվը։ Սիրելի քուրս եւ եղբայրս։ Եվ ստեղ Աստված ասում է. «Վայ այն հովիվներին, որ կորցնում ու ցրում են արոտի ոչխարներին»։ Որ կարիք ունի այս մարդը արդարության խոսքը լսելու, այդ իրավիճակի միջից դուրս գալու այդ վատ իրավիճակի։ Բայց ես բան տեղ չեմ դնեմ, ես ժամանակ չունեմ, այդ մեկի համար եմ հասնեմ ես իջտեղը։ Ինձի այնտեղ սպասում են։ Փող տվեք, պետք է այդ համ Ամերիկա քարոզեմ կամ չգիտեմ ուր քարոզեմ։ Հասկանում եք, սա այն հովիվն է, որ ցրում է, որ կործանում է այդ արոտի ոչխարներին։ Վայ նրանց ասում է։ Ես հավան չեմ այդ տիպի հովիվներին, ասում է Եհովա Աստվածը։ Եվ 23:38 խոսում է նույնպես մարգարեների մասին։ Ես դեմ եմ այն մարգարեներին, որոնք իմ խոսքերը իրարից գողանում են։ Այս պոեզները այնքան շուտ ու շատ են գնում, որ պերիվի ժամ է, բայց էլի բեռնատար պոեզներ, աշխատանքային, ասենք, գրաֆիկից դուրս երթևեկություններ ալնեմ։ Դրա համար այսքան արագ են գնում։ Ես դեմ եմ այն մարգարեներին, որոնք իմ խոսքերը իրարից գողանում են։ Ես մարգարե եմ, Աստվածաշնչյան մի խոսքը, եթե ես խոսում եմ, դա նշանակում է մարգարեության խոսքը խոսեցի, մարգարեություն արեցի։ Որտեղ Աստվածաշնչի ամեն խոսքն էլ մարգարեության խոսքեր են։ Եվ եթե ես մարգարեության խոսքը լսում եմ ինչ-որ մեկը մի բան է քարոզում, իրան հակառակ եմ ելնում, ասենք մի հայտնություն է ասում, մարգարեություն է ասում Աստվածաշնչից, ես հակառակում եմ իրան, տես չի, բայց պահում եմ այդ իր ասած խոսքի իմ մեջ, գողանում եմ այդ խոսքը իրանից ու այդ իմ եկեղեցում կամ իմ մարդկանց եմ քարոզում։ Դա խոսքը գողանալ ասում, ես դեմ եմ այն մարգարեներին, որ իմ խոսքը իրարից գողանում է։ Պատիվու տեղ չեն տալի։ Պողոս առաքյալը միշտ Քրիստոսին է հիշում։ Քրիստոսը սենց ասեց, սենց արեց, ձեր ոտերը լվաց, չի վերցնում իրա վրա։ Եվ այսօր հավատացյալներն էլ էլի իրանց վրա չեն վերցնում։ Պողոս առաքյալը սենց ասեց, ասենք փառքը տալիս են նրան, ում հետ Աստված գործել է։ Իսկ եթե քո հետ Աստված գործե, քո խոսքը, իմաստությունը, հայտնությունը դու Աստվածանից ես ստացել, դա քո խոսքն է, դա քո մարգարեությունն է։ Բայց եթե դու լսում ես մարգարեության խոսքը ու չես հասկանում, դա քոնը չի, դա գողացար դու իրանից։
ու դիմացիներ քեզանից է գողանում ուսես մեկը մյուսից գողանալով, հայտնություն չլինելով, անապատ լինելով, մեկը մյուսից խոսքեր են գողանում։ Դրա համար ասում եմ, ես դեմ եմ այդ մարգարեներից եմ։ 25-րդ գլխում գրված է. հրյաների 70 տարվա գերությունը հետո Բաբելոնի կործանումը։ Ամբողջ 25-րդ գլխի մեջ գրված է հրյաները 70 տարի գերության գնացին, 70 տարի հետո Բաբելոնը կործանվեց։ Տեսեք, Բաբելոնին 70 տարի գերի գնալ է։ Անցած անգամ Եսայիա մարգարեության մեջ էլ նույն այս բաները գրված էր, խոսել ենք այդ մասի սիրելիներ, որ 7 փուլերը, 7 յոթնյակները, 7 փուլերը անցնելուց հետո գալիս է կատարելությանը։ Մենք Բաբելոնի մեջ ենք մնում, այսինքն խոսքը չենք հասկանում այնքան ժամանակ, մինչև 7 փուլերը անցնենք մենք։ Նոր հայտնվում այդ խոսքը մեր։ Ապաշխարությունը 7 փուլեր անցնելուց հետո նոր ես լրիվ ազատագրվում եմ, ասենք ինչ-որ մի մեղքից, կամ դու կամ ինչ-որ մեկը։ Դրա համար Բաբելոնին գերի ենք գնում։ 70 տարի գերի գնալուց հետո Բաբելոնը կործանվում է մեր մեջ։ Աստված 7 փուլերը անցնելուց հետո արդեն իմ համար պարզ ալն է, մեր Բաբելոն չի, էլ խառնաշփոթություն չի իմ մեջ։ Ինձ թվում է այս մասին մենք քանի որ շատ անգամ խոսացել ենք, դրա համար ես մանրամասը չեմ ասում, ինձ թվում է որ դուք հասկանում եք սիրելի քուրս եւ եղբայրս։ Իհարկե ով նայում է, ով լսում է այս տեսաժապավենները։ 28-րդ գլխում գրված է. Անանյան սուտ մարգարեն հակառակում է Երեմիային։ Անանյա նշանակում է Եհովան գթած է։ Իսկ Եհովան գթած է վատ բան չի, սիրելի քուրս եւ եղբայրս, բայց ինչի՞ աստեղ Աստվածաշունչը շեշտում, որ սուտ մարգարե էր ինքը։ Եհովան գթած է սուտ մարգարեն Երեմիային հալածում է։ Տեսեք, երբ որ մեկը, մի քիչ առաջ որ օրինակ վերեցի, մի եղբայր շնություններ անում, ասում են Եհովան գթած է, արի աղոտ կանենք, Եհովան գթա քեզ, ողորմություն կանի ու տենց շարունակ։ Եհովան ողորմություն անեմ, երբ որ դու տենում ես, դու չես կարող անես, կարաս չանես ավելի ճիշտ այդ շնությունը, բայց գիտակցաբար այդ անում ես։ Այդ ժամանակ Եհովան գթած չի, ողորմած չի լինի։ Եհովան կարող է 100 անգամ քեզ ողորմություն անի, այդ 100 անգամներ տենա, որ դու անուժ էիր, չէիր կարող այդ մեղքը չգործեիր։ Այդ ժամանակ գթածություն կանի, ողորմություն կանի, բայց որ տեսնում ես դու կարաս չանես ու անում ես գիտակցաբար, էլ Եհովան գթած չի սիրելիներ։ Դրա համար սուտ մարգարե է կոչվում, որ 100 անգամ անում է այդ բանը, կարա չանի, կարամ ես սուտ չասեմ։ Կարամ չբամփասեմ, սաղ բամփասում են ես եղբորից, ես էլ մի քանի բառ կասեի այդ եղբոր մասին, որտեղ ես լսել եմ վատ բաներ այդ եղբոր մասին, բայց չեմ բամփասեմ։ Այն խոսքը, որ իմ մեջ կա, որ մի բամփասա, չարախոսություն մի արա քո եղբոր հանդեպ, ես լուր կարամ մնամ։ Բայց գիտակցաբար մտնում եմ դրա մեջ, հա ինքը էսա, ինքը այն ատելություն ինձ հրահրում է որ անեմ։ Դրա համար արդեն էլ Աստված գթած չի, Աստված ասում է շաբաթ էի տվեք, ես հանգիստ էի տվեք այդ բամփասանքից։ Լուր մնայի։ Հանդիմանեիր իրանց, չես հանդիմանում, լուր մնա թող գնա, բայց ես չէ, բամփասեցի։ Դրա համար սիրելիներ, Եհովան մտածում եմ, որ գթած է Եհովան, կգթա ինձի։ Բայց սուտ մարգարե է դուրս գալի, Եհովան չի գտնում կրկնվող մեղքերին, նու ոչ թե կրկնվող, այլ գիտակցաբար առաջ գնացող մեղքերին, ասենց ասած։ 31:29 գրված է, այն օրերը այլևս չեն ասի, հայրերը ազոխ են կերել եւ որքանց ատամները առել է։ Այլ ամեն մարդ իր անօրության համար պիտի մեռնի։ Տեսեք, եւ կգա մի օր, որ մենք ասում մեջ կաճենք, կզորանանք, կմեծանանք, ու այն ժամանակ էլ չենք ասի, այն եղբայրը սենց ասեց, դրա համար ես մեղքի մեջ ընկա։ Ախր այդ րոպեին բամփասում էին այն եղբորից, այդ չբամփասային չէի, էլի ես էլ մեջ չէին գնի։ Ոչ ասում է, երբ որ դու հասունանաս, այդ օրերը գան, էլ դու տես չես ասի եղբայրները արին, դրա համար ես արի։ Հայրերը, որ ազոխ ուտեն, որդիների ատամները չի առնվի։ Այն մարդկանց բամփասանքով քո ատամները դու պետք է գնեիր մեջ, եթե դա չես սիրում կամ դա քո մեջ չկա։ Հասկանում եք սիրելի քուրիս եւ եղբայրս, մի գործը, մի գործողությունը, մի խոսքը, մի կատարումը կարա երկու ձևի լինի։ Նույն կատարումով կարա Աստված քեզ պատժի, նույն կատարումով կարա Աստված քեզ արդարացնի։ Ամբողջը գալիս է այս սրտից, այսինքն այս մտքի փայլունությունից, որը Սուրբ Հոգին է։ 35-րդ գլխում գրված է Ռաքաբեանց հնազանդությունը եւ հրյաների անհնազանդությունը։ Ռաքաբեանց նշանակում է ընկերակցություն։
Ստեղ Աստված համեմատում է։ Աշխարհի մարդիկ ընկերակցություն են անում, ընկերներ են մեկը մյուսի հետ, հնազանդ են իրանց օրենքներին, իրանց կանոններին ընկերության։ Իհարկե մեկ ես Հայաստանում որ ընկերներ եմ ունեցել, մինչև հավատքի գալը, ես իրանց այգին եմ գնացել օգնել, փորել եմ իրանց հետ, իրանք եկել են մեր այգին են փորել, ցեմենտ բիտոն թափելուց մեկս մյուսին ենք օգնել, ճանապարհ գնալուց իրար հետ են գնացել, փողա պետք է օգնել ենք մեկս մյուսին, ընկերակցության վարելու կանոնները մենք պահպանել ենք։ Բայց Աստված ասում է, տես աշխարհի մարդիկ անում են, բայց հոգևոր մարդիկ հрьяաները չեն անում։ Հрьяաները անհնազանդ են իրանց օրենքը պահելու, կանոնները պահելու մեջ։ Հրաների մեջ էլ նույնն է կատարվում, այսինքն հավատացյալ մարդկանց մեջ։ Այն եղբոր հետ մոդիկ է, այն եղբորը գնում օգնում է այն եղբոր հետ, եղբայրը թեկուզ, բայց մոդիկ չի անում։ Նույն աշխարհիկ իրավիճակն է գալի իրանց մոտ։ Դրա համար նկարագրումը Աստված պետք չի որ տենց լինել։ Երեմիայի մարգարեությունները այրվում են, բայց կրկին գրվում են ավելիով։ Տեսեք, երբ որ Երեմիան Եհովայի բարձրացված է, եթե Աստված քեզ բարձրացել է, դու անպայման մարգարեություն ես անում։ Դու չես կարա մարգարեություն չանես, չես կարա լուր մնաս։ Թեկուզ քեզ հալածեն, բանտարկեն, միևնույնն է դու ասելու ես։ Իսկ եթե դու ասում ես, հալածում են քեզ, այրում են քո խոսքերը։ Ծիծաղում կատակ են անում քո խոսքերի վրա, ձեռ են առնում քեզ։ Առ են համարում քեզ, մերժում են քեզ, այրում են քո խոսքերը, քո մարգարեությունները։ Բայց հետո հիշեք սա, բայց հետո սիրելիներ, երբ որ քո մարգարեության խոսքերը, այսինքն քո բերանից դուրս եկած մարգարեության խոսքերը, որը ասուսեր մնա, ընկնում է իրանց մեջ, գալիս է ժամանակ, որ նորից հիշում են, արթնանում է այդ մարգարեությունը իրանց մեջ, մինչև անգամ ավելիով, շատանում ու գալիս է այդ մարգարեության խոսքերը։ 37-րդ գլխում գրված է. Երեմիային ծեծում եւ բանտարկում են։ 43-44-րդ գլուխներում գրված է. Հրյաները Աստծո խոսքին հակառակ գնում են Եգիպտոս, սպառնում են մեծ պատիժներ։ Հրյաները Աստծո խոսքին հակառակ գնում են Եգիպտոս։ Տեսեք, Աստված ասում է Եգիպտոս մի գնացեք։ Եգիպտոս հասկացողությունը նորից եմ կրկնում, մարմնի հարստահարումն է։ Մարմնավոր գործերն են, տեսանելի երևույթներն են։ Եգիպտոսը ըստ Աստվածաշնչյա խորհրդի։ Եվ Աստված ասում է մարմնավոր մի պաշտեք ինձ, ես հոգի եմ հոգով պաշտեք ինձ։ Եվ մարդիկ հակառակ Աստծո խոսքին գնում են մարմնավոր ծիսակատարությունների, մարմնավոր պաշտումների։ Եվ դրա համար ասում է Աստված սպառնում է, որ մեծամեծ պատիժներ, եթե մարմնավոր անեն ու մարմնավոր գործեն։ Տեսեք, լավ, 46-րդ ամբողջ գլուխը գրվում է Եգիպտոսի դեմ մարգարեություն, որ Եգիպտոսի մարմնավոր գործերով, որ դու պաշտում ես Աստծուն, դրանք օգուտ չեն բերում, օգուտ չեն տալի Աստծուն։ Քո մարմնավոր իրավիճակները խախտվում են, այսինքն կործանվում են, այսինքն հավիտենականություն չունեն։ Դրա համար Եգիպտոսին Աստված, Եգիպտոսի դեմ մարգարեության մեջ, տես 46-րդ գլխի մեջ, ասում որ մարմինը որ պաշտեք ունայնություն է, մարմինը այսօր կա, հեկուս չկա։ Բացատրումը հասկանում է, հույսները ձեր մի դրեք մարմնի վրան ու մարմնով մի պաշտեք ինձ։ 47-րդ գլուխը փղշտացիների դեմ մարգարեություն։ Աստված խոսում է փղշտացիների դեմ, սպառնում է փղշտացիներին, որը նշանակում է գաղթել, գաղթական։ Այն մարդիկ, որ գաղթական մտքեր ունեն, գաղթում են, այս մտքից այն մյուսը, այն մտքից այն մյուսը։ Ես լսել եմ քարոզ պաշտամունքի ժամանակ, որ սկսում են մի տեղից 100 տեղեր են կարդում ու 100 յաներից, որ մեկը մյուսի հետ միտ չունեն։ Ես հիշում եմ, ստեմի մարդ կա, ինքը մի քիչ պրոբլեմ ունի, հիվանդության, էլի ասենք, չնայած ես առողջ մարդու էլ գիտեմ, այդպես կարամ առողջ մարդուն էլ օրինակ ասեմ, որ խոսում ենք, չէ, իր հետ։ Ինքը խոսքերը կտրում է մարդկանց, խոսքերը մարդկանց կտրում ու ինքն է սկսում խոսալը։ Ես գնացի ես ինչ տեղը, Են Երևան որ հելնում ես, այն կռուգից 17 համարը որ էթում է, 17 համարի շոֆերը իմ ընկերն է, տես ուրիշ բաներ ուզում պատմել։ Բայց արդեն գնաց շոֆերի կողմով։ Այդ շոֆերը իմ դասարանցու աղբերն էր, էդի ասենց մի հատ լավ գործի էր, այսին զավոդում էր աշխատում։ Այդ զավոդի դիրեկտորը աղբեր, այդ մարդը, այսպես թափառական ընդիծնդեն, քան էր խոսում, մի միտ չկար մեջ, ու չեն կարում հասկանանք ինչ ասում։ Նույնս էս կա քարոզ։ Խոսում են ენი Պողոս Արաքյալը սենց այս Հովանեսն ինձ ասեց, բայց իրար հետ կապ չունեն էս բառերն ու խոսքերը։ Կարող են նման են բառով, բայց միտքը լրիվ տարբեր բաներ է։ Այսպես թափառական մտքերի մասին Աստված ասում է, ես դեմ եմ ձեզ։ Որտեղ ձեր թափառական մտքերը հակառակը
վնաս են տալի մարդուն, հավատքի կյանքի մեջ արգելակում են, ոչ թե առաջընթաց են տալի։ Տիվրոսի դեմ, Տիվրոս նշանում է ապառաժ, եթե դու ապառաժ ես քո խոսքի, քո հասկացողության մեջ, օրինակի համար կինը պետք է գլխին շոր գցի, հաստատուն ապառաժ ես դրա մեջ, ես քեզ դեմ եմ ասում Աստված, ապառաժ մի էլի իդքան, հաստատուն մի էլի, հələ լսի դրա խորհուրդը, եթե գլուխը գցել, չգցելու մեջ տարբերություն դու չես տեսնում, ուրեմն լսի մի հատ դրա տակը խորհուրդ կա, բայց չէ ինքը ապառաժա, չէ սենցա, չէ բդի սենցը, առանց լսելու, առանց հասկանալու, Աստված ասում է ես քեզ էլ եմ դեմ, ես օրինակ բերեցի գլխաշորը, մնացած տարբեր իրավիճակների մեջ էլ, Սիդոն, նշանակա Բերդ, որ քո խոսքերը Բերդի մեջ են գցում, կապանքի մեջ են գցում մի մարդու, դրան էլ եմ դեմ, ազատություն պետք է ունենաս դու, այսինքն ինչի ազատություն, մտքի, մտածելաձևի ազատություն, ոչ թե մեղքի մարմնի ազատություն, այլ մտքի ազատություն, բայց մարդիկ միտքը փակում են, մի մտածի, ազատության դեմ եմ ես, Բերդի մեջ են գցում այդ միտքը հասկացողությունը, Աստված գիտի, Աստված անում, Աստված երկնքում կբացատրի, պետք չի իմանալ, դնում են Բերդի մեջ, փակում են մարդուն, դրան էլ է դեմ Աստված, Մովաբի դեմ մարգարեություն, այսինքն 48-րդ գլուխն ասա, Մովաբ նշանակա ծովի հայր, մարմնավոր իմաստության, մարմնավոր գիտության հայր, մարմնավոր գիտությունը, որ դու կարդում ես Աստվածաշունչը, քո դեմ եմ, որտեղ մարմնավոր գիտությունը չի համապատասխանում հոգևորին ու մարմնավոր գիտությունը տանում է կորուստի, տանում է մեղքի, սիրու չի տանում մարմնավոր գիտությունը, սիրելիներ, դրա համար Հիսուսը երբ որ հոգևոր մեկն ես, Հիսուսի դեմ էլան, ոնց թե սիրի քո թշնամուն, ես ինչ ես ասում սիրի քո թշնամուն, մեր թշնամուն մենք պետք է սպանենք, դու ասում ես սիրի, ինքը հոգիով բացատրում էր մեկ այլ բան, մարմնավոր հասկացողները, գրով հասկացողները Մովաբի ժողովուրդը հասկանում էին մի ուրիշ բան, դրա համար դեմ Աստված դրան է, 49-րդ գլխում Կեդարի մասին է գրում, Խավար, որ քո մտքերը խավար է, որ դու խոսում ես մի բան, բայց չես հասկանում ինչա, չգիտես ինչա, դու ինչ ես խոսում, ես մի օր մի հատ եղբոր ասի, դու հասկանում ես, բանը, Մայրամը Սուրբ Հոգիից հղիացավ, ոնց հղիացավ, Սուրբ Հոգիից ոնց Մայրամը հղիացավ, վայ հարկածի աղբեր, խի դու չես հասկանում, վայ սիրտս ցնցած ուրախությունից, ասի բացվել է այս մարդու մոտ այս գաղտնիքը, ասի չել ասա, ուզում եմ իմանամ էլ իրա միտքը, ասա ոնց, աղբեր Սուրբ Հոգին եկավ երկնքից, դարձավ մարդ, Մայրամի հետ հարաբերվեց, հետո գնաց Մայրամը հղիացավ, հաբասում կույս էր Մայրամը, կույս մնաց, ասում օտաննարին բան կա աղբեր, էդ ինչ ես ասում, սիրելիներ սենց, ինչքան որ տենց ուրախացա, այդքան ավելի տխրեցի, ինչի համար, որտև խավար էր իրա միտքը, տես Աստված ասում խավար մտքերի դեմ եմ ես, Կեդարին, Հասոր, նշանմա շրջափակված, որ դու շրջափակված ես, լավ մարդկանցով, դու քեզ ապահով ես զգում, ու Աստծո խոսքը միշտ անտեսում են, միշտ Աստծո խոսքը շրջանցում են, սենց ասած, դրան էլ եմ դեմ, դու հույսդ Աստծո վրա դի եւ ոչ թե մարդկանց մեջ, եղամ, նշանակա երիտասարդություն, այսինքն երիտասարդության մասին էլ ենք խոսացել, երիտասարդական մեղքերից հեռու մնալը, երիտասարդական մեղքերը գիտես ինչա, ցանկություններով վառված, որ ես ցանկանում եմ հովի վլնելու համար ես մարդ գիտեմ, ինքը անարգում էր, եկեղեցիներ բաժանեց, չարախոսեց այս հովվից, այն մարդուց, քանդեց այս եկեղեցիները, որ ինքը մի քանի հոգի հավաքեր հովիվ դառնալ։ Դա նշանակում է երիտասարդական ցանկություններ, հեռու մնացեք այդ երիտասարդական ցանկությունները, լավ է որ դու հովիվ ես, բայց որ Աստված նշանակի, ոչ թե դու քո ուժով քո ցանկություններով գնաս ու հասնես դրան։ Լավ, մի խոսքով 50-17-րդ գլխում էլ գրված է։ Վերջի խոսքերը Երեմիայի։ Իսրայելը մի մոլորյալ ոչխար է, արյուծներն են փախցրել։ Նախ նրան Ասորեստանի թագավորը կերավ, եւ հետո նրա ոսկորները փշրեց Բաբելոնի Նաբուգոդոնոսոր թագավորը։ Տեսեք, Իսրայելը մոլորյալ ոչխար է, այսինքն սիրելիներ, Իսրայելը, մենք այսօր Իսրայելն ենք, իրոք մոլորյալ ոչխար ենք, ինչի համար, որտեւ Աստծո գործերը, Աստծո իմաստությանը սահման ու վերջ չկա, մենք միլիոն տարի կյանք ունենանք, որ ապրենք, միլիոն տարի սովորենք ու քննենք, չենք կարող Աստծո գործերը քննենք ու իմանանք ու հասկանանք, չենք կարող, որտեւ Աստծո գործերը այնքան խորն են, այնքան շատ են, սիրելիներ, մինուս անսահմանությունից պլյուս անսահմանություն, չենք կարող մենք հասկանանք,
Պատկերացնում եք, sense պլյուս անսահմանությունը մեր գաղափարով ծիրկատիր համաստեղությունն է 350 միլիարդ հատ արևներ, գնդեր կան այդ համաստեղության մեջ։ 350 միլիարդ հատ։ Որ ամեն մեկը չգիտեմ քանի 100 անգամ մեր արևից մեծ է, մեր երկրագնդից քանի 1000 անգամ մեծ է։ Այդքան մեծ հզոր այդ համաստեղությունը կոչվում է ծիրկատիր։ Եվ այդ մեծ համաստեղությունը պատկերացրեք մի հատ մոլեկուլի մեջ տեղավորեք։ Բայց փոքր մասշտաբով, մինուս մասշտաբով, փոքր։ Մարդու ուղեղը չի կարող անբռնի դա։ Հավիճենականության հասկացողությունը շատ մեծ է։ Դրա համար ասում եմ Իսրայելի ժողովուրդը մոլորյալ ոչխար է, եթե տեսեք, որովհետև, այսինքն ոչ թե եթե, որովհետև նրանց սկզբից Ասորեստանի թագավորը կերավ։ Ասորեստանի թագավորը Իսրայելի ժողովրդին ոնց կերավ։ Բայց ասում եմ կերավ։ Այսինքն կարմիրը Ասորեստան նշանակում է կարմիր, փորձություն, արևահարվել։ Հավատացյալի սկզբից փորձությունն է ուտեմ, փորձությունն է նեղա բան անեմ։ Դրա համար չի կարում այդ հավիճենականության մասին մտածի խորանա, մոլորյալ է, մոլորված է մնամ։ Եվ հետո նրա ոսկորները փշրեց Բաբելոնի Նաբուկդոնոսոր թագավորը։ Բարձրությունը թող իր սահմանները պահպանե։ Նաբուկդոնոսորը նշանակում է բարձրությունը թող իր սահմանները պահպանե։ Առաջինը փորձությունն է մարդուն կործանը մուտը։ Հետո իմ բարձրությունը, իմ դիրքը, իմ սահմանները պետքա պահպանի։ Ես էլ հակառակը պետքա գնամ առաջ ավելի։ Անգարց մեկը ինձի սթից տեղը չանարգի, ես պաշտպանում եմ ինձի, ես էդի չեմ արել, կռիվ կանեմ իր հետ։ Այս երկու բանը մարդուն մոլորյալ է սարքը, մոլորեցնում է։ Որ առաջինը փորձությանը պետք է հաղթենք մենք, երկրորդը անարգություններին ու հալածանքին պետք է հաղթենք մենք։ Այն ժամանակ էլ մենք մոլորալ ոչխար չենք լինի, որտեղ Եհովա Աստվածը մեր հետ կլինի, Հիսուս Քրիստոսը մեր մեջ կապրի, մեզ կառաջնորդի եւ Սուրբ Հոգին էլ մեզ ամեն բան կլուսաբանի ու հաղթություն կտա։ Եվ այս երեքի մեկության շնորհիվ, այս երեքի միաբանության, երեքի մեր մեջ ապրելու շնորհիվ ես կլնեմ Աստծո որդին, այսինքն Աստծո պատկերով, Աստծո նմանության պես մեկը կլնեմ, որ կհաղթահարեմ աշխարհի տակը եւ փորձություններին, եւ կհաղթահարեմ ամեն տգիտություններին, եւ կհաղթահարեմ ամեն ինչին։ Ինչի համար, որտեվ այդ ես չեմ հաղթահարեմ, հապա իմ մեջ բնակված Քրիստոսը, ոնց որ Պողոս առաքյալն ասեց։ Այսքանը սիրելի քուրիս եւ եղբայրս, Երեմիա մարգարեության մասին մենք հաջորդը Երեմիայի ողբերն է, դա կսերտենք, էլի շատ հետաքրքիր է, կգա այդ ժամանակը հետ էլ կսերտենք ու կիմանանք։ Այսքանը դուք մտաբերեք, մտորեք ձեր մեջ ու աշխատեք ապրել այդ խոսքերով։ Ինչ որ այսօր լսեցիք, ինչ որ հասկացաք, ինչ էր որ չհասկացաք, աղոտ կարեք որ հասկանաք ու ապրեք ու հարատևեք այս խոսքերի մեջ, որովհետև սրանք կյանքի խոսքեր են, որովհետև սրանք են կյանքը, սրանք են հավիճենականը։ Բոլորը ժամանակավոր են մնացածները, բոլորը կարճ ու կոնկրետ խաբուսիկներ են, իսկ սրանք հավիճենական են։ Շուտով գալու է մեր ժամանակը, որ մեր կյանքի թելը կտրվի։ Դա կլինի մի տարի հետո, 100 տարի հետո, ոչ մեկս չգիտենք։ Կարող է մի ժամ հետո լինի։ Ոչ մեկս չգիտենք այդ մասին։ Դրա համար այսօր եկեք արթուն մնանք, ինչ տրված է մեզ այսօր դա անենք ու ապրենք, որպեսզի հավիճենականությունը ժառանգենք եւ Տերը միշտ մեր հետ լինի։ Այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։